Կոմիտաս 27-ասեում գտնվող Անժելիկա մանկական սրճարանը նշում է իր 3-ամյակը եւ այդ առիթով սրճարանը ներկայացնում է իր նոր սրահը շատ գունեղ հեքիաթներով լի, հեքիաթային կերպարներով լի սրահը, որի շնորհանդեսին մենք այսօր ներկա ենք եւ ներկայացնում ենք ձեզ։ Անժելիկա մանկական սրճարանի հետաքրքիր կողմը այն է, որ առաջին հարկում, ինչպես դուք տեսնում եք, խաղեր են, տարբեր տեսակի խաղեր, տարբեր տարիքի երեխաների համար, իսկ երկրորդ հարկում մի քանի սրահներն են սրճարանների, որոնցից նոր սրճարանը այսօր է բացվում, դուք տեսնում եք Լեգոյի առաստաղներով շատ գեղեցիկ դիզայնով նոր սրահը, կա նաև մի քանի տարբեր սրահներ, որոնց դուք արդեն ծանոթ եք եւ այստեղի հետաքրքիր կողմը այն է, որ ձեր երեխաները իրենց ծննդյան տոներ կամ տարբեր տոնակատարություններ կարող են միաժամանակ անցկացնել մի քանի սրահներում, չխանգարելով միմյանց, որովհետև սրահները տարանջատված են եւ նույնիսկ VIP սրահ ներքևում, որտեղ նրանք ընդհանրապես կարող են առանձնանալ բոլորից։ Եվ մենք մեզ նվեր ենք պատրաստել այս գեղեցիկ գունավոր ժամանակակից հարուստ լույսերով սրահը, թե ինչքանով է ստացվել, դա կթողնենք մեր այցելուների դատին։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել նախ բոլոր իմ այցելուներից, որ այսօր եկան մեր ուրախությանը մասնակցեցին, շատ շնորհակալ եմ բոլորից, բոլորին շատ սիրում ենք։ Եվ անպայման ուզում եմ իմ շնորհակալությունը հայտնել Արաբկիր վարչական շրջանից, քաղաքապետարանից, բոլորից, ավականուց, որ մեզ աջակցեցին եւ ի վերջո մենք այս ամեն ինչ անում ենք մեր երեխաների, մեր բալիկների համար, բոլորը գիտեն, որ մեր բալիկները դա մեզ համար մի աշխարհ են, մեր ամեն ինչը, մեր ամենաթանկ նվերն են մեզ համար, թող բոլոր աշխարհի բոլոր բալիկները լինեն առողջ, երջանիկ։ Շնորհավորում եմ բոլորի ամանորը, ցանկանում եմ, որ երբեք ոչ մի տխրություն չլինի ոչ մեկի ընտանիքներում, թող ոչ մի անգամ ոչ մի երկրում պատերազմ չլինի, եղեք առողջ, եղեք բարի, ես ձեզ շատ սիրում եմ, համեցեք Անժելիկա մանկական սրճարան։ Հիմա Անժելիկա, դու պետք է մեզ ներկայացնես այս նոր սրահի կախարդական գիրքը, որտեղ մի քանի հեքիաթներ են եւ հեքիաթային հերոսներ։ Ես հիմա բացում եմ, դու պետք է արագ փորձես անցնել ներս ու գուշակես հեքիաթները։ Մինի փող։ Պրինցեսա։ Պրինցեսա։ Walt Disney-ի պրինցեսաները։ Մյուսը։ Բոլոր հերոսները։ Walt Disney-ի։ Բարի, այստեղ նկարվենք միասին։ Այդ այն։
Դե հիմա արդեն գուշակում ենք մյուսը։ Հոպ։ Մեքենաները։ Մյուսը։ Մադագասկար։ Իմ ամենասիրած մուլտֆիլմը, իսկ քոնը որ։ Մաշա Մեդվեդ։ Մաշա Մեդվեդը։ Արի իմ կողքը որ բաց երևա։ Մաշա Մեդվեդ։ Ակա ամենասիրած մուլտֆիլմն է։ Ահա։ Շնորհավորում եմ Անժելիկա սրճարանի տնօրինությանը եւ բոլոր անձնակազմին այս գեղեցիկ սրճարանի բացման առիթով։ Շատ ուրախ եմ, որ այսպեսի գեղեցիկ եւ հաճելի սրճարան է բացվել Արաբկիր համայնքում եւ այստեղ երեխաները կարող են ուրախանալ, զվարճանալ մեծերի ծնողների հետ եւ շատ կախարդական, շատ հեքիաթային, շատ գունեղ սրճարան է, ինչ շատ է դուր գալիս։ Ներկուս շատ ուրախ եմ, որ այսօր հատկապես տարեմուտին այս հրաշալի մանկական սրճարանը բացվեց, ոչ բենզոկալոնկա, ոչ հյուրանոց, ոչ ռեստորան, ոչ խաղատուն։ Please do.